Օլյա, արդեն իսկ մեկնարկել է հա ամառային հանգստի շրջանը, հետաքրքիր է դուք ինչ պլաններ ունեք ամառային հանգստի հետ կապված։ Ցավոք սրտի այս տարի դժվարանում եմ պլաններ կազմել, որովհետև մի քիչ զբաղված եմ իմ սեփական գործով ու այդպես կարծում եմ առաջին անգամն եմ այս ոչի բան ձեռնարկել, հա, բիզնես եմ բացել խանութ ու չեմ ուզում ճիշտ ասած թողնեմ, գնամ այլ գործերով հանգստանամ, մի քիչ ուզում եմ այս տարի ինձ նեղություն տամ, բայց հետագայի համար ավելի լավ պլաններով։